Մայր Հայաստան։ Ես ճախրանքի մի արծիվ եմ, դու նրան բուն լեռնածերպին։ Ես կամարե ծիածան եմ, դու արևշող երկինքը նրա։ Ես մսեղեն մի մարմին եմ, դու նրանում նստած հոգի։ Ես միամիտ մի պատանի, դու սեր անշեջ հոգիս վառած։ Ես Հայաստան մի սուրբ անուն, ու դու էլ մայր ձուլված նրան։ Ո՞նց կկոչվենք մենք միասին՝ Մայր Հայաստան։ Հայը։ Փառք, հազար փառք դարին ու ազգին, որ աշխարհ է բերել այր մի Մաշտոց անվամբ։ Փառք, հազար փառք մեծն հանճարին, որ իր հայտնությամբ մեզ տեր է արել փրկարար զենքի այբուբեն անվամբ։ Փառք, հազար փառք նույն հայտնությանը, որում առկա են մեր շունչն ու հոգին, հավատն ու միտքը, տարազը նույնիսկ։ Այն մեր դրոշն է հաղթության տանող, օրհներգը հնչեղ և մարտի տանող զինանշանը։ Հարց։ Ինչեր միայն չէինք կիսում խրամատում. հացի պատառը, ջրի մի կումը, այն մի հատիկ ծխախոտի ծուխը անգամ։ Կիսում էինք օդը, ժամը, հաղթանակի հավատն նաև։ Խրամատում ինչեր միայն չէինք կիսում, նրանից դուրս մենք էլ մենք չե՞նք։ Հայրենիքիս։ Քեզ չեմ սիրում, փոխարենը քո հողի պես ակոսվում եմ ու ջրիդ պես շատրվանվում։ Քեզ չեմ սիրում, փոխարենը քո դաշտի պես կանաչում եմ ու սարիդ պես վսեմանում։ Քեզ չեմ սիրում, փոխարենը քո ծառի պես խոնարհվում եմ առատ բերքից ու ծաղկիդ պես բուրմունք տածում։ Քեզ չեմ սիրում, քեզ իմ կերպում արարում եմ։ Գողացված ժամանակը։ Գողացածը ժամն է, մարդիկ։ Գողացել եմ հորից, մորից, հարազատից, ընկերոջից, բարեկամից։ Գողացել եմ ինքս ինձնից ու հաճախ էլ ժամանակից։ Գողացել եմ, դողացել եմ, բայց գողացած ժամանակս նորեն ինձնից գողացել են։